čas ostrem, je vypotrem zoveš tagad, si ti mjani samo od krumkne, jav je du sama duš. Jem lek Bože na raz, ona jav, je druhý, je ti potrem, es tur, je usrašar, je usakko, es har tut potrem, je parave. Jem te ten zor su mladu sane, zor tut kun je uspas, kun tor je usupokuj. Ažem, je miš, je vam gada, sam je nic, amen. Odkiaľ sme vyslúšili to znamená, aj v mene, ktoré vidíte, tu skvieli čiantol, je ešte aká je kľúkol, vedením nám to, verete, vidíte, veď vy, za cer, mám na to, kúpe za to, je to mne dva vyšne, bo večerne, kúpe od dva dvanáct, je vidíte, aj v mene, to kľúkol, aj v mene, čare, Tvoja krev kľudne vrstvúdne pácham ťastame, za všem kľudu Teba žád, teda zima za seba zváz, vyhaďuj Tvoja rada matýhoď. Medme rád, co Teba má sa rád, to ukrytové vše, i čar ja sa vešte, me rád páje vše, my tete vám tieky čakaj kľúba, keby vše, jedno a pácham ťad, sa vzením čame. Ja, du hast es schon.
Hold on.
Alleluia, alleluia, che sbagliò tutte le spedizioni e che sta sino a notte di sole. Lo vostro è che le gobe, quello che la Cina non ti va a smama gene, non ti spazio. Se si, che la nostra notte se, che la nostra arcchia, o volo in questo nuovo spazio. Куда зело портеревус айсцево, аспегистелус, на ханце тирте. Я хочу имам с него мать пергер. Проведер, я те аспат зано, мержец борбеси этан нос, ашпары, ашпецне ирен. Кынышана гете, я перескин утини зано, мерен деву, арутину дели битумнена. Те аспат, Берестин бидон туни заман пустаге. Мораведе, ет херкин ерахайдикы, астудзон мзайбазе, кынышана гетер ампоучы астудзон мзайбазе. Нюмбез, етен зайн арматы астудзон мзайбазе, кынышана гетер джувернал астудзон мзайбазе. Кишта варек джуверен, оман кудрвецан, ет тунбор байри чикенийм, Мене иш, анус ер, паспас лецаж, е вайт цитен и, арбат нерен, е го харус авишир, кумбеци. Кацми бацанар е ми, арамарет, одрат чувер. Ми морнар бортун, арбат нерен бур астат бадес, е гошт арбат нерен кубрат. Има би дюсес, паспац, ат чувер, кудрецис, Պատասպելու համար, իրան այր անոտ բրիանները գտրվեցան, որով էդ չավադացին, եվ տուն հետանոսուն հավադալու համար հարմադին վրա հասկանդեցար, կեց մի հպարտանալ, այլ պախցիր, որով էդ էր ասված հում ջուհերուն չխնայեց, էրը Գործենասներուն անտեր և պարի կեզի անտեր, պայմանան, որ շարնագես անոր պարուկյան արժանի մունալ։ Հայդապես դունալ պիտի գդրգից, նույնպես սար եթերյաները տողուն իրեց այն հավատությունը, կրգին պիտի պատվաստին արմատին վրա։ Որով Կդրվեցար և պատվասպեցար, ընդարին չիտենի հին վրա, որ կպտուն չեր, որ կանավելի թրկյան պիտի պատվաստվին նույն պատ չիտենի հին հնարգան ջուվերը։ Yeah, but it's got to be honest.
Santo Sunna say the Papasin to Papadinis and say Takaboka, Takaboka, thank you.
Մերկերը Պետրիս Հիսուս Քրիստոս իր երեք տարիների կարոզության ընթացքում բազմաթիվ հրաշքներ և ուժեշություններ կատարեց։ Իր առաջին հրաշք ինչպես կանար բաղակում հասանքի ժամանակ ջուրը գինու դարձնել էր, այնուհետև կհիշենք Հայրոսի 12-ամյա աղջկա հարությունը, Ղազարոսի հարությունը, ինչպես նաև հիշենք զովի վրայով քալելը, օթոքի հանդարտեցումը և նման շատ-շատ հրաշքներ և ժշտություններ, որ Հիսուս կատարեց երկրի վրա։ Այսօրվա ավետարանին ընթերցված պատմությունը, որ թիրը քիչ առաջ այսօր Կորանին ընթերցվեց, հացի բազմացման հրաշքի մասին է պատմությունը։ Բեթսայդա նավատում մեկ օրվա ընթացքում առավոտեն մինչև ուշ երեկո 5,000 հոգի հավաքված էին մտի գնելու Հիսուս Քրիստոսի կարոզությունները տեսնելու համար անոր կատարած ուժեշտությունները և հրաշքները, և աջակցելու ժողովրդի իր հետ չեն հասցրել ուտելիք առնել։ Առաքյալները Հիսուսին կմոտենան և կհանձնեն ուշադրությանը և կխնդրեն, որպեսզի ժողովրդին ազատ արձակել, որպեսզի երթան գյուղերը կամ մոտակա բնակավայրերը և գնան իրենց համար ուտելիք ընտրել, քանի որ մոտ էր նաև գիշերը։ Եվ Հիսուս կհորդորեր աշակերտներին, որ իրենք կերակրեն ժողովրդին, սակայն առաքյալները կզամանան, քանի որ իրենց վարդապետը շատ լավ գիտեր, որ իրենք և աղքատ էին և իրենց հետ բավարար ուտելիք չունեին, որպեսզի գնան ժողովրդին, այդ բազմամթի ժողովրդին գերագրել։ Սակայն Հիսուսի խնդրանքի համաձայն իր մոտ կբերեն իրենց ունեցած ուտելիքը, որ 5 հատ գարեհաց են և 2 հատ ձուկ ընդամենը։ Մեր Տերը Հիսուս գառնե գնայ դեպի երկինք, գաղոտը և որդն է հասը և զուգը, ոգե եք առաքյալներին կհրամայե բաժանել խումբ ու նստած ժողովրդին և գերագրել։ Ավետարանը չէ կսել, ամենք գերան հագեցան և 12 սակարգի կգտորդանքներ մնացորդներ ավեցան, և անոնք որ գերան մոտ 5,000 հոգի էին չհաշված գանայք և երեխաները։ Սիրելի հավատացյալներ, շատ հետաքրական մի պատմություն է սա, թե ինչպես 5 հացով և 2 ձուկով այդ չափ ժողովուրդ գերագրվեցին։ Իհարկե սա հրաշք էր առաջին հերթին, սակայն հոգևոր իմաստով հացն այստեղ խորհրդանշ է Աստծո խոսքը, որ աստվածային անսպաս ընդ է իրականչուրից հոգու համար։ Եթե մտի գնենք, եթե իրագործենք և գնանք օգտվել արդեն։ Հիսուսի հրաշքների և բժշկությունների նպատակը մեկն էր մարդկանց ցույց տալ, որ այդ ամենը կկատարեն ոչ թե իր հարկի համար, այլ միայն Հայր Աստծո հարկի համար։ Սիրելի հավատացյալներ, այսօր շատերին կհուզեր մի մտահոգություն, օրինակ թե ինչու այն ժամանակ հրաշքներ եկան և բազում մարդիկ տեսան ու հավատացին, իրենց հավատքի մեջ հաստատվեցին և զորացան, և այսօր մենք կտեսնենք, որ բազում մարդիկ ընկնված են բազմաթիվ մեղքերի մեջ, ուրեմն թող որ հիմա էլ այդպիսի հրաշքները լան, որպեսի մենք են հավատանք։ Սակայն երբ է չպետք է մորանալ, որ ոչ թե հավատն է հրաշքից, այդ հրաշքն է, որ կբխե հավատել։ Ոչ թե հրաշքը լա, որպեսի մարդիկ սկսեն հավատալ, այլ հրաշքը լա հենց այն բա
Չանաև բիդի մորացվի։ Ելևանացյաներ, սակայն այսօր նույնպես հրաշքը կպատանեն։ Բազմաթիվ մարդիկ կգան հիշել իրենց կյանքում կատարված թեև փոքրիկ այս հրաշքները։ Երբ հրաշքով փրկվել են նրանից, ոմանք հրաշքով փրկվել են արկածից կամ պատահարից, ոմանք էլ աղոթքով և հրաշքով առողջացել են, շշվել են, և նման շատ ու շատ դեպքեր և պատմություններ կգնան հիշել։ Մենք ինքներս էլ գնանք սքանչելագործներ և հրաշքներ դապահովներ էլ ասիրի առատացաններ, եթե միայն ճիշտ պատկերացում ունենայինք հրաշքի մասին։ Օրինակի համար մեծ հրաշք է նաև, երբ գներես փոթիշնանում կոմի պարզ արարքով և քաղցր խոսքով, կամ կկարողանաս ջերմացնել մեկի հոգին կով ազնին և բարի վերաբերմունքով և քրիստոնեական ապրելակերպով։ Այսպես բարի կյանքով Աստծո պատվիրաններ իմանալով և գործադրելով դուք հաճախ կհամոզվեք, որ իրական հրաշքները միայն հեքիաթներում կամ պատմություններում չէ, որ կպատահեն, որ կդառնան գեղեցիկ իրականություն։ Սիրիներ, մենք ենք իբրև Քրիստոսի հետևորդներ, իբրև հայ առաքելական սուպերգեղեցկու քրիստոնյա զավակներ, պետք է մեր բոլոր գործերը, մեր նվիրումը, ծառայությունը, սերը, հավատքը, ամեն ինչ կատարենք միայն ու միայն Աստծո պարտի համար, այլ ոչ թե մեր անձնական պարտի համար։ Աստված մեզ մեկ կյանք է տվել, որ անոր կողմեն մեզ ընձայված ամեն թանկագին պարտքերն է և ընձանը։ Կյանք, որ մենք պարտավոր ենք լեցնելու իմաստության, պարտավոր ենք մեր կյանքը լեցնելու ազգության, բարի գործելով խոնարհության ու համեստության։ Եվ դիտեսնենք, թե ինչպես է մեր շուրջը կատարվում հրաշքները տեսակ-տեսակ, որ և կփառավորվեն այդ հրաշքներով հայրը որդին և սուրբ օգին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Amar sagar dai babaro parastya asme kasal skezer.
Cebeciyan, bir Karakoçiyan, bir Dastanlı Yurşun diye bir bölümde sevilsin. Şadı Mersokiz, bir var Kovani. İşya sosatı hafifesi yalısı yana Cebeciyan. Aracanı boğulu kiyan, kapı kiyan, yıkılı kiyan yıkas. Dasta boyan, baytalar sonu sürü kısı var çöpüman dasın. Üniversiteye yıkaran, camiyetsiz dağlar olup insan yersen yapıyoruz. Yerkes var, yıkalan genç kanıtın yıkalı yıkayıcı. Yemiş yıkalı kiyan, sağlık ediniz. Amen. Korkun yazdığı ve kutlu sürü amen. Hayır ve oraya bir söz. Sus ya isyanı ko. Yegeçse arkaya kutlu ko. Yerçin gam ko. Bu ve sevdiği sebebi. Ishar tutmaya bana